Արի երեկո երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում, մենք շարնոքում ենք քննարկել կառավարության ծրագիրը ոլորտ հասկանալ դրա տարբեր խնդիրներ և թե ինչ տեղատոմսեր է առաջարկում կառավարությունը այդ հիմնախնդիրները լուծելու համար։ Այսօր առողջապահական համակարգի խնդիրները խոսերը կփորձենք վերանել, վերջին շրջանում հատկապես շատ է խոսվում առողջապահական ապահովագրություն ներդնելու մասին, կառավարության ծրագրում էլ այդ մասին խոսվում է։ Առողջապահության նախարարի ծխելու դեմ պայքարին ուղված հայտարարությունները ոչ միանշանակ գնահատական ունեցան հանրության լայն շերտերում, համավճար, պետպատվեր և այլն և այլն։ Սա մի ոլորտ է, որտեղ խնդիրները քիչ չեն։ Այսօր առողջապահական համակարգի խնդիրները և կառավարության ծրագրում առկա առողջապահական դրույթները կփորձենք մեկնաբանել առողջապահության նախկին նախարար Արարատ Մկրտչյանի օգնությամբ։ Արարատ Մկրտչյանը ծնվել է 1953 թվականին Արարատ քաղաքում, ավարտել է Երևանի պետական բժշկական համալսարանը, բժշկագիտության դոկտոր է։ 1992-ից 98 թվականներին եղել է առողջապահության փոխնախարար, 2000-ից 2003-ին նախարար, 2003-ից 2007 թվականներին ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր։ Արերեկո պարոն Մկրտչյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Կառավարության ծրագրից մեջբերումներ և կխնդրեմ ձեր մեկնաբանությունները և գնահատականները առողջապահական համակարգի մասին, բնականաբար քաղաքացին ստիպված չի լինի հավելյալ վճարել անվճար ծառայությունների դիմաց և ստանալ ցածրորակ ծառայություն։ Նախ լավ է, որ արձանագրում են խնդիրը, այս խնդիրը 11-ներ շարունակ կա, բայց իրոք դուք գոնե վստահություն ունեք, որ առաջիկայում այդ արատավոր պրակտիկան կվերանա, երբ պացիենտը գումար է դնում բուժաշխատողի գրպանը։ Այդ դրույթին անդրադառնալով պետք է գնանք ծրագրի մյուս դրույթներին, որոնք որոշ չափով պետք է արտացոլեն, թե ինչ ճանապարհով են հասնելու այդ խնդրին։ Մենք նման բան չենք տեսնում ոչ ծրագրում։ Բյուջեի ավելացում առողջապահության համակարգի չի նախատեսվում, մասնավորապես ծրագրով չի բարձրաձայնվում։ Միջին ժամկետ ծախսերի ծրագիրը, եթե նայում ենք, ավելացում չի նախատեսված։ Ընդհանրապես բյուջեի աճ երկրի և մասնավորապես առողջապահության համակարգի ֆինանսավորման աճ չի նախատեսվում։ Մարդիկ հույսը ներդրումների վրա են դրել, միայն ու միայն։ Ներդրումների հարցը մի քիչ ավելի խոցելի է իմ կարծիքով, որովհետև ներդրումներ իրականացնելու պայմաններ մեր երկրում ըստիս չկան այս պահին։ Մի քանի գործոններ կան, որոնք ռիսկային են, և ներդրողները ինձ թվում է չեն գնա այդ քայլին։ Հուսանք, որ կգնան, բայց իմ կանխատեսումներով դժվար է, որովհետև մենք գտնվում ենք պատերազմական տարածաշրջանում, հա, ունենք լարվածություն հարևանների հետ, ունենք կոռումպացված համակարգեր և անարդյունավետ կառավարում։ Եվ դրա գոնե այդ երեք գործոնները արդեն իսկ հավանում են ռիսկային ներդրումների տեսանկյունից։ Ուստի սպասել ներդրումներ և առավել ևս առողջապահության բնագավառում ես դուք հիշում եք ծրագրի այս հատվածի վերջում անգամ բժշկական տուրիզմի մասին էր խոսվում, որ նեղ փնջերով հնարավոր է բժշկական տուրիզմ զարգացնել։ Մինչդեռ առաջնահերթորեն մեր պացիենտի կյանքը և առողջությունը նախ պետք է արժևորել և հետո նոր անցնել բժշկական տուրիզմի զարգացմանը։ Միանշանակ ես համարում եմ ընդհանրապես մեր քաղաքացի անտեսված է։ Եթե վերցնենք քաղաքացին, այսօր պաշտպանված չէ առողջապահական ծրագրերի և առողջ ապրելակերպի տեսանկյունից, հա, ինքը մատչելի ծառայություններ ստանալու հնարավորություն չունի, ոչ միայն առողջապահական, ընդհանրապես։ Եվ ամենակարևորը մեր հասարակությունը հիվանդ է, թե արտահայտված հիվանդություններով, թե ֆիզիկապես, թե ֆիզիկապես եւ այլն եւ այլ։ Ուստի խոսել այն մասին, որ պետք է զարգացնենք ինչ-որ բժշկական տուրիզմ, դա մասնավոր կազմակերպությունների խնդիր է, կփորձեն կանեն, դա կառավարության խնդիր չի ինձ թվում, հա, և դա բիզնես պետք է դիտարկվի, թող բիզնեսը անեն։ Այս առատավոր պրակտիկայի մասին, որ ասացի, երբ պացիենտը կամ հարկադրաբար կամ ինչ կամոք, ինչը դարձյալ ըստեղության դատապարտելի է, որովհետև ինքը շղթայի մեջ չի գործում, ոչ ֆորմալ ինստիտուտ է փող է դնում բուժաշխատողի գրպանը, և հասկանալի նաև բուժաշխատողի կարգավիճակը և պայմանները, որովհետև իր աշխատավարձնել շատ հաճախ լավ բժիշկների աշխատավարձնել հեռու է բավարար լինելուց, սրա հետ կապված դուք մի դիտարկում եք արել, ես ուզում եմ հիշեցնել ձեզ այդ դիտարկումը և շարունակենք։
վատ միտում է նկատվում։ Հիվանդասենյակներն ունեն սահմանված գներ օրական 15-ից 20 000 դրամ, եւ որպեսզի այդ ծախսերը փոխհատուցվեն, մարդկանց ասում են, որ գնան պարկեն հիվանդանոցներում։ Հիվանդանոցները հնարավորինս պետք է բեռնաթափել։ Մինչդեռ շատ հիվանդներ, խորհրդակցելով ընտանեկան բժշկի հետ, կարող են բուժումը կազմակերպել արտահիվանդանոցային պայմաններում։ Արարատ Մկրտչյան։ Այսինքն ռեկետի է նմանվում առողջապահական համակարգը։ Ողջ աշխարհում հիվանդանոցային համակարգը շատ ծախսատար եւ թանկարժեք է։ Դուք չեք տեսնի քաղաքակիրթ աշխարհում, որ մարդիկ գնան ամիջապես հիվանդանոց։ Ունեն իրենց ընտանեկան բժիշկը, առաջնային բուժօգնության համակարգը, պոլիկլինիկա ունեն իրեն, չէ՞։ Այո։ Եվ այդ օղակներում ստանում են նախնական զննության հնարավորություն, խորհուրդների, առողջ ապրելակերպ վարելու, իհարկե ախտորոշման, հետո նոր որոշում է կայացվում այս մարդուն, այս քաղաքացուն, այս պացիենտին ուղղորդել դեպի հիվանդանոց, արդյոք այնպիսի ծանր վիճակ է իրեն մոտ, որ անհրաժեշտություն կա հիվանդանոցային բուժօգնության, թե մենք կարող ենք առաջնային բուժօգնության օղակում առողջական խնդիրներ լուծել։ Մեզ մոտ դեր խորհրդային տարիներից այսպես ծերմացած եւ կարծրացած երևույթ է, մարդը ամիջապես մի փոքր տկարության դեպքում դիմում է հիվանդանոց։ Այստեղ է, որ արդեն հիվանդանոցներում սկսում են այս պացիենտի հետ տարբեր կոպիտ, չասեմ, պատտեցնել տարբեր ախտորոշման ծառայությունները, բժիշկները հաճախ անձնական ցանոթություններից ելնելով են իրար այդ ծառայությունները մատուցում, եւ շատ դեպքերում այդ հիվանդը կարող է ապաքինվել շատ ավելի ցածր գներով եւ առանց ստացիոնար բուժօգնության։ Մեկ այլ դրույթ. անվճար բժշկական օգնությունը պետք է տրամադրվի միայն սոցիալական արդարության սկզբունքի իման վրա։ Դրույթը լավ է ձևակերպված, սոցիալական արդարությունը լավ գաղափար է, բայց կարծես ակնարկ կա պետպատվերի կրճատման հետ կապված։ Սոցիալական արդարություն, ուրեմն հիմա ովքեր են պետպատվերով բուժման տակ, կան կոռուպցիոն ռիսկեր, հետևաբար եկեք կրճատենք, առավել անապահովներին թողնենք։ Ընդհանրապես ինքը ծրագիրը հակաջահաճո դրույթներ ունի եւ հաճելի է լսել ձևակերպումները, բայց ելքերը մշուշոտ են եւ ճանապարհները, թե ինչպես են հասնելու դրան։ Մասնավորապես սոցիալական արդարության սկզբունքը ներդնելու առումով բավականին լուրջ աշխատանքներ է պետք տանել ոչ միայն առողջապահության ոլորտում, այլ մեր սոցիալական ապահովության բնագավառում հստակ բաղդադել, թե ով ունի սոցիալական պաշտպանվածության կարիք։ Այսօրվա գործող համակարգերը կան, բայց նրանք որոշ սուբյեկտիվիզմ են իրենց մեջ պարունակում, ուստի հստակ ասել, որ սոցիալական արդարության պայմաններում կստանան մարդիկ բուժօգնություն, լուրջ կասկած է հարցը։ Իդեպ ձեր նախարարական պաշտոնավարման առաջին տարում 2000 թվականին դուք առողջապահության եւ սոցիալական հարցերի նախարարն եք, եւ ի վերջո ինչ է պետք անել այդ ոլորտները իրար հետ սերտորեն փոխկապակցված, այն մի ժամանակ անգամ Ռուսաստանում էր այդպես, հետո նորից տարանջատեցին։ Արժե այդ երկու ոլորտը միավորել։ Գիտեք, կայացման խնդիրը, եթե երկու համակարգերը արդեն կայացած լինեն, միացալ քայլեր կատարել բավականին արդյունավետ կլինի, եւ մեր երկրում դեռ երկու ոլորտն են կայացած չէ։ Դարապես տնտեսությունը պետք է լավ լինի, բոլոր ինստիտուտները կայացած լինեն, այդ դեպքում կարելի է մտածել, եւ դա թիրախը մեկն է երկու նախարարությունների, երկու ոլորտների մարդը իր սոցիալական, առողջապահական խնդիրներով, եւ բնականաբար նրանց ջանքերի մեկտեղումը բավականին արդյունավետ կլինի, բայց ինձ թվում է դեռ վաղաժամ է, եւ դա հաշվի առնվեց 2000 թվականին շատ կարճ 5 ամիս միացյալ գործելու պայմաններում նրանք տարանջատվեցին, բայց եվրոպական մի շարք երկրներում այդ ուղղությունները միացան։ Այդ երկրներում վաղուց կա առողջապահական ապահովագրություն, մենք հիմա դրան էլ կհասնենք։ Մինչ այդ շատ կարևոր մի դրույթ, որին ամենաշատն է վերագրվում կոռուպցիոն ռիսկը, վերանայել պետպատվեր իրականացնող բուժհաստատությունների ընտրության չափանիշները։ Այստեղ ստվերային պայմանավորվածությունները բավական ակտիվ գործում են, հիվանդանոցների ղեկավարների եւ նախարարության ղեկավարության միջեւ այդ մասին շատ է գրվում, վերահսկիչ պալատն է երբեմն այդ մասին խոսում։ Մենք փորձենք դիտարկել երկու ձևն էլ պետպատվերի, եւ հիվանդանոցային, եւ պոլիկլինիկաների, ու յուրաքանչյուրը ըստ իր մասի իհարկե ստանում է պետպատվեր։ Առողջապահական գերատեսչությունը
ինչպես պիտի վարվի, ինչպես պիտի բաշխի պետ պատվերի ֆինանսավորումը։ Տարբեր երկրներ տարբեր ճանապարներով են գնացել, այն երկրներում, որտեղ կայացած է բժշկական ապահովագրությունը, մի այլ խնդիր է, դա ապահովագրական կազմակերպությունների կողմից ընտրվում են համապատասխան չափորոշիչների հիման վրա բուժհիմնարկներ եւ նրանց հետ պայմանագիր է կնքվում համապատասխան ծառայություններ մատուցելու տեսանկյունից եւ փոխհատուցման չափերը, հա, եւ պարբերականությունը ֆիքսելով։ Մեզ մոտ պետական պատվերի տեսքով է, ոչ ապահովագրական, ուստի կա մի ձև եւ կա օրենք, պետական գնումների մասին օրենք, որը ամրագրում է, որ պարտադիր է այն ծառայությունները, որը պետական բյուջեի միջոցով ձեռք են բերվում, հա, պետք է մրցույթի ճանապարհով իրականացվեն։ Ճիշտ է, այս համակարգն իր հերթին մեծ քննադատությունների է ենթարկվել եւ շատ դեպքեր են արձանագրվել, կոռուպցիոն դեպքեր, ռիսկերը շատ են, բայց հատկապես դեղերի ձեռքբերման հարցում բավական շատ նման, բայց եթե մենք օբյեկտիվության որոշակի հարթության մեջ կարողանանք, հա, անաչառության սկզբունքը որթեգրելով գնումների մասին օրենքը կիրառենք բժշկական ծառայություններ մեր քաղաքացիների համար գնելու տեսանկյունից, մրցույթ, ոչիմնարկ, ոչիմնարկների ցանկ, հստակ չափորոշիչներ եւ ընտրություն, այսօր այդպեսին չկա։ Ոչ, երկրորդը պետությունը ինքը կարող է լայնածավալ քննարկումների արդյունքում արդեն կառավարության մակարդակով որոշակի էլի հստակ չափորոշիչների հիման վրա, չափորոշիչների հստակությունը տեղի չի տալիս սուբյեկտիվ մոտեցման եւ կոռուպցիոն ռիսկերի նվազեցման համար։ Եթե հստակ չափորոշիչներ լինեն, կարելի է կառավարության որոշմամբ հաստատել տվյալ տարվա համար պետական պատվեր իրականացնող բուժհիմնարկների ցանկը։ Ասեմ, որ աշխարհում ընդունված ձև գոյություն ունի սելեկտիվ ընտրանքային, հա, պետական պատվերի տեղադրման ձևը, որը այս երկրորդ տարբերակն է, որ ես նշեցի, եւ կարելի է այդ ճանապարհով գնալ։ Կառավարության ծրագրից դարձյալ մեկ դերույթ. Մշակել եւ ներդնել բժշկական օգնության եւ սպասարկման ծառայությունների գների հաշվարկման մեթոդաբանություն։ Չափազանց կարեւոր խնդիր, մենք տարբեր բժշկական կենտրոններում, պոլիկլինիկաներում եւ հիվանդանոցներում նույն անգամ լաբորատոր գործիքային միջամտության տարբեր գներ ենք տեսնում, անգամ համակարգչային տոմոգրաֆիան կարող է տարբեր, իսկ մարզային հիվանդանոցներում երբեմն շատ ավելի մատչելի է լինում, բժիշկները իրենց ներքին պայմանավորվածություններով հիվանդին ուղարկում են այդտեղ, միասնական գներ, ընդ որում օպտիմալ գներ, ով պիտի սահմանի։ Գիտեք, մենք անկախանալուն պես որոշակի ուղի որթեգրեց մեր երկիրը, դա լիբերալ ազատական քաղաքականությունն է, ինքը առողջապահությունը այն ոլորտը չի, որ ամբողջությամբ նետես դեպի շուկա։ Այդպեսի երևի ես կարող նշել մեկ երկիր, որտեղ շատ գեր լիբերալ է, դա Միացյալ Նահանգներն են, մնացած բոլոր երկրներում, չնայած Միացյալ Նահանգներում էլ կառավարությունը ինքը օրենսդիր մարմինը որոշակի լծակներով կանոնակարգում է այդ ոլորտի գործունեությունը, այդ թվում նաև ինչ որ տեղ գնագոյացման մեխանիզմները։ Դե Միացյալ Նահանգներում գոնե վերջին 8-9 տարում Օբամաքեյրը առողջապահական բարեփոխումը ամենախնդրահարույց հարցներ, իրենք մինչ այսօր դա իրենց օրակարգի թոփում են խաղում։ Ուղղակի քիչ Միացյալ Նահանգներին չեմ ուզում անդրադառնալ, որտեղ Օբամաքեյրը մեզ հետ համեմատելի էլ չէ։ Հա, իհարկե, շատ բարդ տեխնոլոգիաներով շատ հարուստ առողջապահություն ունեն դրա համար։ Մեր հնարավորությունների սահմաններում փորձենք առողջապահության խնդիրները ձևակերպենք եւ բանաձևենք ծրագրից ելնելով։ Ուստի այս առումով, երբ մենք որթեգրեցինք լիբերալ քաղաքականությունը, թողեցինք շուկայի վրա գների ձևավորումը, առաջարկ պահանջարկ պարզ բանաձևից ելնելով ձևավորվում են գները և մրցունակության որոշակի դաշտ։ Այս դեպքում ցավոք սպառողը չի կարող ազդել, այսինքն ինքը եթե ունի նմանատիպ հիվանդանոցային կամ լաբորատոր գործիքային միջամտության կարիք, ինքը ստիպված պիտի գնա դրան անկախ նրանից ինչ գինի առաջարկում իրեն հիվանդանոց։ Այն տեղերում, որտեղ ունենք բազմաթիվ բուժօգնություն մատուցողներ, մասնավորապես Երևան քաղաք,
Գյումրի, հա, Վանաձոր, որտեղ մեկից ավել հիվանդանոցային ծառայություններ կամ պոլիկլինիկական ծառայություններ առաջարկող կազմակերպություններ կան, այդտեղ որոշակի օրեն մրցակցություն կա, բայց պրոբլեմ ունենք այլ շրջաններում։ Այստեղ թեզը, որ ամրագրվել է, ինչ որտեղ ընդունելի է, որ ուղեցույցային բնույթ կրեն այդ գնագոյացման մեխանիզմները, այսօր էլ պետական պատվերը գնագոյացման որոշակի բանաձևեր գոյություն ունեն եւ հաշվարկվում են գները, բայց գիտեք ինչ, մեր իրականության մեջ պետական պատվերի գներ հաշվարկել հնարավոր չի, որտեղ պետական պատվերը բյուջեն չի ձևավորվում ներքևից վերև, վերևից մի թիվ է իջեցվում, մնացածը հարմարվում է, մնացածը սկսում են հարմարվել եւ դա իրական ծախսերը արտացոլող գներ չէ։ Դուք իդեպ դժգոհում եք, որ առողջապահական սեկտորը մեր բյուջեում չափից դուրս ցածր է, պետք է ավելի մեծ լինի։ Դա ամենացավալի կողմն է եւ այն բոլոր դրույթները, որոնք այսօր բերված են կառավարության ծրագրում, եթե չունենան ֆինանսավորման որոշակի աճ, հա, բյուջեն չունենա առողջապահության, մենք հաջողության չենք հասնի։ Ես էլ եմ կրկնում, ականջահաճույք բավականին հետաքրքիր նաև դրույթներ եւ թեզեր կան, բայց իրագործելը շատ մեծ հարցականի տակ է։ Բժշկական ապահովագրություն։ Կառավարության ծրագիրն ասում է ստեղծել հիմքեր պարտադիր բժշկական ապահովագրությանը աստիճանաբար անցնելու համար, որևէ տարեթիվ նշված չէ, որևէ ժամանակահատված գործողությունների ծրագիր չկա, միգուցե հետագայում որևէ հայեցակարգի տեսքով ընդունվի եւ հավանաբար կընդունվի, գործող նախարարն էլ գիտեք, որ դրա երանդում պաշտպանն է եւ ինքը ապահովագրական համակարգի ներկայացուցիչ է։ Ինչ անել այս դեպքում, ինչպես պիտի պետությունը գնա այս ամենակարևոր ըստեղության առողջապահական ռեֆորմին եւ պիտի գնա թե ոչ։ Եթե մենք դիտարկենք եվրոպական երկրների առողջապահության ֆինանսավորման համակարգերը, դրանք հիմնականում ապահովագրական ձևերի վրա հիմնված ֆինանսավորման համակարգեր են։ Մի 2-3 տարատեսակներ կա, հերոստատուտին չեմ ուզում մասնագիտական ձևակերպումներով ծանրաբեռնել, ուղղակի նրանք հիմնականում սոցիալական արդարության սկզբունքն է հիմքում դրված, պարզ, բոլորին հայտնի, առողջ վճարում է հիվանդի համար, աշխատող գործազուրկի համար, ինչպես կենսաթոշակային համակարգն է, այդպես ասեմ, որ դա նոր մոտեցում չի, նոր դրույթ չի մեր երկրում։ Անկախացման շեմին 90 թվականին խորհրդային առողջապահության նախարարությունը բոլոր միութենական երկրներին ուղարկեց պարտադիր բժշկական ապահովագրության անցնելու օրենքը։ Քննարկումների փուլը սկսվել էր, այդ քննարկումներին ես էլ եմ մասնակցել եւ խորհրդային միությունը փլուզվեց։ Եվ մի շարք երկրներ անմիջապես կարդորոշվեցին եւ իրենց ուղղվածությունը եւ քայլերը արեցին դեպի ապահովագրական բժշկություն։ Հետ խորհրդային երկրները նկատի ունեք, որոնք են։ Ռուսաստանը։ Ռուսաստանը այսօր պարտադիր բժշկական ապահովագրություն է։ Պարտադիր բժշկական ապահովագրություն է գործում։ Վրաստանը վատ լավ։ Մերձբալթյան հանրապետությունները բոլոր երեքն են։ Դա դրացուցիչ սոցիալական բերս կամ դժգոհություն ստեղծել է հանրության շրջանում։ Մեզ մոտ այդ մտավախությունը գիտեք որ կա։ Գիտեք, նայած թե ինչ ձևն է ներդնում։ Կա ընդունված մի ձև, երբ ընդհանուր առմամբ ապահովագրական վճարների խնդիրը դրվում է գործատուների վրա։ Եթե պետությունն է գործատուն, ինքն է վճարում, եթե մասնավոր կազմակերպություն է, մասնավոր կառույց։ Կա մի այլ ձև, երբ համերաշխության սկզբունքով ապահովագրական վճարները իրականացնում են թե գործատունները եւ թե քաղաքացին։ Այս ձևը ինձ համար ավելի ընդունելի է, որովհետեւ ես գիտեմ, որ ինձանից որոշակի թեկուս սիմվոլիկ գումար ապահովում իմ աշխատավարձից, հա՞։ Ես պարտավոր եմ նաև հոգտանել իմ առողջության մասին, որպեսզի այդ գումարները Աստված մի արասե ավելի լուրջ խնդիրների վրա ծախսեն։ Ապահովագրական բժշկությունը ոչ միայն ֆինանսական մոդել է, այլ ինքը առողջապահության կազմակերպման եւ կառավարման մոդել է։ Ուստի ես մի փոքր պատմական էքսկուրս անցկացրեցի, ավելի առաջ 2000 թվականին, երբ ես
համակարգ ղեկավարում էի իմ գործընկերների հետ, մշակեցինք պարտադիր բժշկական ապահովագրության հայեցակարգ, որը ընդունվեց կառավարության կողմից, բայց կյանքի չկոչվեց։ Երկու օրենքներ մշակվեցին, մեկը ֆինանսների էկոնոմիկայի նախարարության կողմից, մյուսը առողջապահության նախարարության կողմից։ Հանրահայական եղավ երկու օրենքները համադրել, ուղարկեցինք ազգային, համադրեցինք եւ ուղարկեցինք ազգային ժողով եւ այնտեղ տարբեր գզրոցներում մնաց եւ դե ինչի մասին է խոսքը, եթե մենք մինչ այսօր չունենք առողջապահության մասին օրենք եւ այն նախատեսվում է միայն 2019 թվականին ընդունել, այսինքն մենք առնվազն 2 տարի դեռ պիտի սպասենք այս ոլորտի ըստ էության մայր օրենքի ստեղծման համար, ապա առավելևս պարտադիր բժշկական ապահովագրության մասին օրենքը ավելի շատ կուշանայի ենթադրվում է։ Ես գտնում եմ, որ մի շարք քաղաքական խնդիրներ է պետք լուծել առողջապահության բնագավառի քաղաքականության տեսանկյունից, որ մենք պետք է որդեգրենք, թե վերջապես հստակ բոլորիս համար հասկանալի եւ ընկալելի լինի, թե ինչ առողջապահություն ենք ուզում ձևավորել մեր երկրում։ Դա լիբերալ արժեքների վրա հիմնված առողջապահությունն է, դա կանխարգելիչ բնույթ կրող առողջապահությունը, որ խնդիրներն են գերակա մեր բնակչության առողջության պահպանման հարցում։ Եթե մենք առողջապահության զարգացման ապագայի տեսլականը այսօր չունենք, չենք ամրագրել, հա, ծխելու դեմ պայքարի մասին նախարարը բավական ակտիվ խոսեց, որոնք այդ հայտարարությունները ձեր սրտով էլ չէին իդեր։ Գիտեք, հայտարարությունները անել եւ խառնվել, ինձ դուր չեկավ խառնվել ծխախոտի եւ տնտեսական խնդիրների մեջ, ծխախոտի գնի 3-ից 4 անգամ կտրուկ ավելացումը, դա առողջապահության համար դուգանքների չափ սահմանվեց մի քանի հազար դոլար պայմանական։ Այսօր ձեր իսկ հեռուստատեսության կայքերում նշված էր, որ երկրներից մեկը, եթե չեմ սխալվում, մոռացա, որ երկիրներ դուք ռուսաբանել եք եւ այդ երկրում արգելել էին բոլոր հասարակական վայրերում ծխելը, հա, նորմալ բան է, եւ պետքա գնանք դրան, բայց ձևը միանգամից հայտարելը, չնախապատրաստելը, հա, հանրությանը, նույնը հիմա բավականին լուրջ քննարկման փուլում է գտնվում համակարգում ապապետականացման սեփականաշնորհման գործընթացները։ Մի պրոբլեմ ունենք, հանրային իրազեկումը շատ վատադրված առողջապահության բնագավառում։ Դե մյուս բնակավարներից առանձնապես չի տարբերվում։ Մյուս բնակավարներն չեն փայլում իրենց հանրային իրազեկումը։ Այս բնակավարը հանրային իրազեկման ամեն օր, ամեն ժամ, ամեն վայր։ Ամեն մարդ շահառու է, որովհետև ամեն մարդ պետք է իմանա։ Երկու կարևորագույն խնդիր արվեց 2000 թվականին, դա օպտիմալացման ծրագիրներ առողջապահության բնակավարում մենք սկսեցինք։ Հիմա ի՞նչ են խոսում օպտիմալացման մասին։ Դա լավ են անում։ Օպտիմալացումը դա լավարկում է, բոլորի ականջում ինչ որ դա կրճատելու կոտրելու։ Ուժ աշխատողները վախվորած են եւ սրտի տրոփով սպասում են հանկարծ իրենց չհեռացնեն։ Ընդ կոնցեպտ պետք է լինի, թե այդ օպտիմալացումը իրանից ինչ է ներկայացնում եւ ապապետականացման սեփականաշնորհման գործընթացնել օպտիմալացման ենթատեքստում պետք է դիտարկեն, այլ ոչ թե իրարից կտրված։ Առողջապահության մասին օրենքի ընդունումը օրհասական խնդիր է։ 2006 թվականին, երբ ես պատգամավոր էի, առողջապահության նախարարությունը ներկայացրեց մի տարբերակ, որը բավականին դեռ աշխատելու տեղ ուներ, բայց օրենք էր։ Կարելի է դա վերել տեսքի։ Ունենք մի շարք օրենքներ, որոնք առողջապահության բնագավառի որոշակի հատվածների խնդիր են։ Բնակչության բժշկական սպասարկման առջեւ եւ այլ եւ այլ։ Բայց մայր օրենքի անհրաժեշտությունը այսօր խիստ դրված է եւ ես իմ զարմանքը գրքին անգամ արտահայտում եմ, որ 19 թվական ինչի։ Բժիշկների բուժաշխատողների մասին անցած շաբաթ այստեղ Աշոտ Բլեյանի կրթությամբ որպես փորձագետի հետ էինք խոսում եւ այս դեպքում, որովհետեւ կրթությունը եւ առողջապահությունը ցանկացած ընտանիքի հետ գործուն են եւ յուրաքանչյուր ոք, հասարակության յուրաքանչյուր անդամ շահառուն է, տեսեք ինչ տպավորություն է պարոն Մկրտչյան։ Մի կողմից եւ ուսուցիչները եւ բժիշկները, որոնք մտավորականներ են, երկու մասնագիտության թեր մարդիկ էլ, շատ խոցելի են սոցիալապես։ Մյուս կողմից հանրությունը նրանց ուղում է ամենաշատ պահանջները, մեղադրանքները։ Դուք գիտեք, քանի նախադեպ է եղել, տասնյակ նախադեպ էր մի քանի օր առաջ եղավ, երբ ծեծում են բժիշկներին։
պոլիկլինիկայի բժշկի ծեցեցին մի քանի օր առաջ։ Բուժաշխատողի եւ հատկապես բժշկի առաջնահերթ խնդիրը այսօր ո՞րն է։ Բուժաշխատողի եւ բժշկի խնդիրը մեր բնակչության առողջության պահպանման խնդիրն է։ Առողջ ապրելակերպ ձևավորելու խնդիրն է։ Դա ամենօրյա, ամեն վարքյան իրականացնելու խիստ անհրաժեշտ գործառույթ է։ Ասեմ, որ առաջնային բուժօգնության համակարգը, որը հենց կոչված է առողջ հասարակություն ձևավորելու, որոշակի զարգացում ապրեց 90-ականների կեսերից մինչև 2004 թվականը։ Ընտանեկան բժշկի ինստիտուտի ձևավորման գործընթացներ սկսվեցին, ամբիոն ձևավորվեց, հիմա էլ գործում է բժշկական համալսարանում։ Մոտ, եթե չեմ սխալվում, 150-ից ավել առաջնային բուժօգնության օֆիսներ կառուցվեցին, վերանորոգվեցին, վերազինվեցին, հա, մարզերում, ամբուլատորիաներ, այո, եւ ամենակարևորը, կրթական ծրագրեր իրականացվեցին բուժաշխատողների հետ, եւ կարծես թե մենք գնում ենք առողջության պահպանման ուղղությամբ, այսինքն խոսել մարդու հետ, սովորեցնել մարդուն ընտանիքը տեսնել որպես մի ամբողջական, չդասակարգել մանուկ կին տղամարդ, այլ դիտարկել որպես ընտանիք, եւ թիրախը ընտանեկան բժշկի լիներ ընտանիքը եւ նրան ամբողջությամբ նվիրել իր գործերը։ Դժբախտաբար 2004-ից հետո հիվանդանոցների արդիականացման ծրագիր սկսվեց վարկային միջոցներով եւ մինչև օրը շարունակվում է հիվանդանոցները հագեցնել թանկարժեք, շատ դեպքերում այսօր մարզերում չգործող եւ սպասարկումը դժվարությամբ իրականացող, որտեղ ծախսատար է այդ սարքավորումները համապատասխան նյութերով եւ այլն ապահովել եւ պահպանել։ Ուստի ես կոչ կանեի, որ ծրագրումի փոքր առաջնային առողջության պահպանման մասին խոսվում է, բայց գրեթե ծրագրի 80%-ը նվիրեին առաջնային առողջության պահպանման ոլորտում։ Երկու րոպե ժամանակ ունենք շատ կարճ։ Ես որ հարցնում եի բժշկի բուժաշխատողի անպաշտպանվածության եւ խոցելիության մասին, նկատի ունեմ նրանց սոցիալական արժեքը հանրության մեջ եւ նրանց ընկալումը։ Հիմա տեսեք, նույն կառավարության ծրագրով առաջարկվում է ներդնել բժիշկների թեստավորման համակարգ։ Բժիշկների շրջանում էլ բժշկական հանրության մեջ էլ սա միանշանակ ընդունելություն չունի, ինչպես չունի այսօր գործող կրեդիտավորման համակարգը, որով բժիշկների ունակություններն են չափվում։ Ինչպես ճիշտ եւ որակյալ բարձր մակարդակի բժիշկներով համալրել մեր բուժանձնակազմը, այդ թվում նաև մարզային բուժհաստատությունները, որտեղ մենք առավել քան սուր զգում ենք այս խնդիրը։ Իհարկե, մասնագիտական ներուժի բաշխման ասիմետրիա ունենք Երևան քաղաք, Գյումրի, Վանաձոր հագեցված են բժշկական կադրերով, մասնագետներով մարզերում, որքան հեռավոր, այնքան կարիք ունենք մասնագետներ։ Թեև բժշկական կենտրոնները շատ շեքեղ սարքվել են եւ վերջին տարիների մի քանի այդպիսի կենտրոններ բացվեցին, բայց բժիշկների խնդիրն է էականը։ Իհարկե, քիչ առաջ նշածը հենց դրան է վերաբերում։ Այդ դիսբալանսը կադրերի կարելի է ֆինանսական ստիմուլներով, հա, որոշակիորեն լուծել, բայց տեղական իշխանությունների լուրջ աշխատանքի միջոցով կարելի է բնակարանով ապահովում, տեղական բյուջեից որոշակի հավելավճարների իրականացում։ Իսկ մեթոդները բազմազան են, ես չեմ ուզում հիմա ծառանալ դրա վրա։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես գիտելիքների գնահատման համակարգին, ցանկացած ոլորտում մասնագետների գիտելիքների գնահատման անհրաժեշտություն կա, ոչ ոք չի կարող բացառել դա։ Բացի դա, մի ցավոտ բան կարող եմ ասել, որ մենք խորհրդային ժամանակներից ստացել ենք բավականաչափ մեծ, ահռելի, ծանր, դժվար կառավարելի համակարգ, եւ դրա հետ մեկտեղ երկրի պահանջներին մոտ կիսով չափ ավել, հա, կրկնակի փաստորեն այսօր մենք ունենք մասնագիտական ներուժ։ Այստեղ է, որ ինչ որ ճանապարհով պետք է ընտրություն կատարվի եւ գիտելիքների գնահատում։ Մեր ժամանակը ցավոք սպառվել է, ոլորտը շատ ընդգրկուն, այնպես որ առաջիկայում հուսամ կշարունակենք քննարկումները։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Երկրի արծի աղավարում առողջապահության նախարար Արարատ Մկրտչյանն էր։ Հաջողություն։